Հիմա են սրանք բոլորը կանաչ, շուտով արդեն կստանան իրենց գույները։ Դեղին, կարմիր, օրանջ։ Հոլանդական սերմով բուլղարական պղպեղները մոտ 2 ամսում ինչև 0.5 կիլոգրամ քաշ են հավաքում առանց հորմոնների։ Գյուղոլորտում նորեկ մասնագիտությամբ ծրագրավորող Սմբատը որոշեց զբաղվել հենց այս բանջարեղենի մշակությամբ, քանի որ նախապես պարզել էր հիմնականում ներմուծվում է տեղականը չունենք։ Նախատեսված արտադրանքը լինելու է մոտավորապես 66 տոննայի կարգի տարեկան, որը իմ կարծիքով տեղական շուկայում կսպառենք։ Կառուցել նորագույն տեխնոլոգիաներով ջերմատուն ամերիկյան համալսարանի ուսանողը դեռ 2 տարի առաջ էր որոշել։ Ռիսկն ու պահանջվող ներդրումը մեծ էր, գործնական քայլը ձգձգում էր, վերջնական կողմնորոշվել ու միտքն իրագործել օգնեց կառավարության փոքր ու միջին ջերմատների կառուցման պետական օժանդակության ծրագիրը։ 4-ից 5 ամսում ավարտեցինք ջերմատան կառուցումը, ստացանք փոխհատուցում, փոխհատուցումը կազմում էր մոտավորապես 43 միլիոն դրամ։ Ծրագիրն առաջարկում է ջերմատան 3 մոդել՝ 300-ից 600 քառակուսի մետր տարածքով թունելային ջերմատուն, 800-ից 3000 քառակուսի մետր մակերեսով հողային հարստացված շերտով եւ նույն մակերեսով, բայց մշակության հիդրոպոնիկ եղանակով։ Ծրագրում հաշվարկված է յուրաքանչյուրի քառակուսի մետրի ծախսը, որը կառավարությունը շինարարության ավարտից հետո մասնակի փոխհատուցում է։ Ծրագրում արտոնություններ ունեն 18-ից 35 տարեկան երիտասարդ տնտեսավարողները, զին հաշման տամները, սամանամերձ համայնքներում գործեցյուն ծավալող տնտեսավարողները։ Եթե սովորական շահառուները ստանում են մինչև 30% փոխհատուցում, ապա նրանք ստանում են մինչև 50% փոխհատուցում։ 2020-ին մոտ 180 դիմում են ստացել, կնքվել է 12 պայմանագիր, բացի Սմբատից գործն ավարտել ու փոխհատուցում է ստացել ևս 1 ֆերմեր։ Ծրագիրն այս տարի էլ կգործի, առաջարկի գրավչությունը մեծանում է, երբ պրոյեկտի իրագործումը դիտարկվում է գյուղաջակցության այլ ծրագրերի հետ համադրելու հնարավորությամբ։ Թույլ է տրվում, որպեսզի քաղաքացին դիմի 3-ից 15 միլիոն վարկային ծրագրին, որը 0%-ով է տրամադրվելու 2021 թվականի ընթացքում, վարկի շրջանակում աշխատանքները իրականացնի եւ արդյունքում, երբ որ ջերմատունը կառուցի վերջացնի, դիմի փոխհատուցման բաղադրիչի ստանա գումարը եւ կարողանա մարի վարկի ամբողջական կամ մի մասը։ Շահեկան վարկային պրոդուկտից ներդրումների փուլում օգտվել է նաև Սմբատը, Փարպի համայնքում ջերմոցի տարածքն էլ ձեռք են բերել պետական վարձակալությամբ։ Թեպետ հիդրոպոնիկ այս ջերմատունը առաջարկվող 3-րդ մոդելով է, ծրագրով ֆինանսավորվող առավելագույն մակերեսով, բայց վարձակալած 1.7 հեկտարը հետագայում ընդլայնվելու տեղ է տալիս։ Սմբատն այժմ միայնակ ու հաջողությամբ իրականացնում է ջերմատան ավտոմատ կառավարումը։ Մտավախությունները, երբ արդեն անցյալում են, օրակարգում է բերքի ծավալներն ավելացնելու, նաև արտահանելու հեռանկարը։